Հարուշանյան, դատարանի որոշման հետ կապված, ինչ կարող եք ասել։ Ապրես։ Դատարանի որոշման հետ կապված, ինչ ասեմ, դուք սաղատը տեսաք։ Եթե նա նախադեպը չկա, որ առաջինը պետի ես դատվեմ, պատրաստ եմ։ Մի բան կարամ մենակ ասեմ, մեր օքին անկոտրունա, ոչ սենց այսի մեր համար, իմ համար, ոչ մի բան այլ։ Ասինք տարի ու տամիս կալանքի տակ եք լինելու։ Կյանքում մարդիկ, մենք մեր գաղափարների, մեր սկզբունքների համար մեր կյանքն ենք պատրաստ եղել միշտ, մեր հայրենիքին, մեր սկզբունքների համար դարձ։ Մի տարի 8 ամիսը հումորով կասեմ շագալատնի է, մնացածը թող ամեն մարդ ինք իրա դարդին, ինք իրա կայացրածին։ Չեմ էլ ուզում ինչ-որ բանից թույլ տալ ասել դատարանի վճռի վերաբերյալ, որովհետև կինը ընտանիք ունի, երեխա ունի, թող ինքը իր աստծո առաջ։ Ես իմ տեսակով ոչ բողոքականը, ոչ էլ բողոքարկող տենց բաներ ունեմ։ Դա փաստաբանները իրավական ճանապարհով փաստաբանները կբողոքարկեն կամ չեն բողոքարկի, չգիտեմ, իրանց որոշելն ինքնա։ Ամեն դեպքում մեր հասարակությանն էլ մի բան կասեմ, գիտեմ, որ այս օրերին իրանց ամենամտահոգիչ խնդիրը որնա, որ մարդիկ կարծում են, թե նորից գնալու են ցեխ ու ջրի մեջ, հայտնվեն ինչի մեջ երկար տարիներ են ապրել, բայց նաև թե կուզ լինեմ կալանքում էլ, միջոցներ միշտ կգտնվի քաղաքը ճիշտ ղեկավարելու, ցեխ ճիշտ ղեկավարելու է։ Ոչինչ եւ ոչ մեկ եւ ոչ մի բան չի կարա կոտրի մեր կամքը, մեր գաղափարները, մեր սկզբունքները։ Հումորով եք վերաբերվում, ասում եք շակալակնի է եղալը, բայց մենք լսում ենք նաև ձեր պաշտպանների խոսքը, իրավական առումով որևէ հիմնավորում, որ դուք պիտի հիմա կամ հրաժարական տայք, կամ պիտի ձեզ տանեն կալանքի, չեք հնչում ձեր պաշտպանների խոսքին որևէ ծանրակշիռ հակադարձում դատախազի կողմից չէր հնչեցնում։ Ինձ թվում է իրավաբան պետք չի լինել, կամ նույնիսկ կարելի ասել շատ խելքել չպետք ունենալ, որ հասկանալ, որ որևիցե մի կետ չկար, որով կարային ինձ տանային կալանքի, բայց ես պատրաստ եմ, նորմալ է։ Տարի 8 ամիսը քիչ չէ, եւ այդ ժամանակահատվածում հավցնեք ձեր աշխատանքները քաղաքական։ Եթե անկեղծ լինեմ, պետք է ասեմ, այս օրերի ընթացքում իմ միայն մտահոգությունը դա եղել, որ ոնց պետք է անել, որ քաղաքը նույն այն ինչ արագությամբ ու ռիթմով զարգանում է, այդ նույն տեմպով ու ռիթմով զարգանա, Աստված մեր հետ, ինձ թվում է պետքա որ կարողանանք, թիմը կերևի թե կարողանա ճիշտ պահել այն ինչ որ, ամեն դեպքում հնարավոր մենք ամեն ինչ անելու ենք, որ կարող նույն տեմպով զարգանա եւ գործընկերների կյանքում ոչինչ չփոխի այդ 1 տարի 8 ամիսը։ Չեմ ուզում այնպեսի տպավորություն լինի, թե ամեն ինչ իմ շուրջը կառուցում, այս կյանքը փաստը դա է ցույց տալիս, որ մենակ ուժեղ հետևողականությամբ, բացառապես ուժի սիմվոլիկայով ենք մենք կարում հաջողություններ գրանցենք, ինչի ես քաղաքում ասել ենք դրան։ Ամեն օր աշխատանքով, օբյեկտիվ ճիշտ արդարություն պահելով ու այս 7 տարվա ձեռք բերում այդ մշակույթը, որ ձևավորվել է այս քաղաքում, ոչ մի բան չի կարա քանդվի, չի կարա նորից լինի X-անձինք որոշեն կոռուպցիա լինի, չգիտեմ, ինչ որ կարելիներ ու չկարելիներ լինեն, ուժեղներ ու թույլեր լինեն, այն ոնց հավասարության սկզբունքը գործել է, այդ նույն ձևը գործելու է ու նույն ձևը շնանալու են։ Ձեր փաստաբանը նշեց, որ այս օրենքը տարբեր մարդկանց նկատմամբ տարբեր ձև է կիրառում, ինչու ձեր նկատմամբ այսպես կիրառվեց։ Ես ուրախ եմ, որ ես առուշն եմ, ինչ են կարում, իմ կյանքում ոչինչ չի կարում փոխվի իմ սկզբունքների մեջ, իմ դեմ, մենակ իմ դեմ ակիր առում, այդ էլ է լավ գործ։ Չեմ ուզում պաստաբանի գործառույթը ես կատարեմ։
դուք ասացիք չէ՞։ Դա թող գործընկերները կասեն։ Ինչ ասելիք եթե կունենան, թե գուզ ասելիքի բան էլ չկա էլի։ Երբ միազորությունները դա դադարում, երբ ոչ մի անգամ։ Իմ լիազորությունները շատ ուղիղ եմ ասում, չի դադարելի։ Շատ ուղիղ եմ ձեզ ասում, իմ լիազորությունները չի դադարելու։ Չեմ ուզում տենց հանրային տենց ինչ որ մտքում ասել այն բարերը, այն նախադասությունները, որոնք ես կբնութ առասարակ ես եմ բնութագիր տալիս, բայց սեղ ոչինչ չի փոխվելու, ոչ մի բան չի լինելու։ Ամենակարևորը կամքի ուժն այ եթե հրաժարական չտաք։ Ապրես, այդ է հաղթանակ։ Որևից է մարդիկ այն ինչ եղել է նախորդ 9-10 ամսվա ընթացքում, որ մի քանի ոչնչություններ փորձել են իրանց կարճ ուղեղով սեղ ինչ-որ գորիսում թիմեր ստեղծել, բանդաներ ստեղծել, հավաստիացնում բոլորիդ, որ այս անգամ նման բաներ էլ չի լինելու։ Դա մի տեղ լավ էլ էր, որ բացերը տեսնեինք, այդ բացերի տեղն էլ գիտենք արդեն։ Քաղաքը իր բնական օնունով գնալու է առաջ, զարգանալու է, սեղ չեն լինելու արտոնյալ մարդիկ, ինչ-որ նոր լճացող մարդիկ, նոր կինոյի տենց տղեկ չեն հայտնվելու, հանգիստ իրա բնական օնունով գնալու է։ Ես էլ մի տարի 8 ամիս է, պատրաստ եմ, հանգիստ կնստեմ, դուրս կգանք, ոչ մի խնդիր չկա։ Առաջին անգամ չէ, որ ձեզ կալանքի են տանում, դուք կալանավայրից նաև ընտրություններում հաղթեցիք, գուցե նաև սա չեն կարողանումները կամ մոռանալ։ Ի՞նչ է մեկնաբանի դա։ Ասացիք, ամեն ինչ չէ, որ ձեր շուրջ եք ուզում ներկայացնել, բայց այսքան մարդիկ հավաքվել էին, որպեսզի ձեզ չկալանավորեն, որպեսզի ևս մեկ անգամ ասեն, որ ձեզ ընտրել են։ Ինչ կարող եք այս առումով ասել։ Հասկացի հիմա։ Ես հակված եմ նրան։ Ես կարծում եմ բոլորն էլ գիտեն, որ Գորիսում մենք Աստծո կամոք այնքան ճիշտ ենք ապրել, այնքան մեր քայլերի հերթականությունը ճիշտ ենք վերադասավորել, որ հիմա էլ ընտրություն լինի, նորից նույն պատկերն է լինելու, ոչինչ չի փոխվելու։ Մեր սյունեցիները, գորիսեցիները թասիբով ժողովուրդ են, նամուսով ժողովուրդ են, բոլոր տեղերն էլ տենց մատերի վրա հաշված վատ մարդիկ կլինեն, բնական բան է, բայց ամեն դեպքում մենք մեր գենետիկ կոդի մեջ է դրված անկոտրում լինելը, մենք հազարամյակներ էստեղ ապրել ենք, կռվել ենք, պայքարել ենք այս հողի ջրի համար, մեր սկզբունքների գաղափարի համար, կյանքը շանսանձեռել այս դրախտավարյում, Աստծո կողմից էլ բնութագիր տված Տիգրիսի Եփրատի ափերը, մերձակա ափերը, բարձունքները, լեռները, դա դրախտն են, մենք էլ դրախտը պետք է շենացնենք ու կշարունակենք մեր շենացման գործը։ Բայց ով է տես բան ասա։ Կալանքից հետո ավելին ձեզ ասեմ, օրենքը թույլ է տալիս, որ փաստաբանները օրվա մեջ մի քանի անգամ կարող են այցելել բերդ։ Չեն ասում ձեր փաստաբաններն ասացին հավանաբար բողոքարկել։ Չէ, ես նկատի ունեմ համայնքի գործերը շարունակությունը, տրամաբանական շարունակությունը, օրենքը թույլ է տալիս, փաստաբանները կարող են օրվա մեջ մի քանի անգամ գալ։ Եվ որ անկեղծ ասեմ, ես արդեն մտածել եմ, ոնց պետք է ղեկավարվի, որ ճիշտ դինա։ Նախադեպներ ունեմ։ Նկարներով ցույց տան օրվա մեջ ինչ է կատարում, մի քիչ շատ կաշխատեն աշխատողները, բայց կարծում եմ այս մարդիկ ամնացորդ նվիրված են գաղափարին։ Դատարանի որոշումը ակնհայտ այսպեսին չեր լինի, ի՞նչ կասեք այդ մարդկանց։ Ես չեմ ասի, ի՞նչ ասեմ այդ մարդկանց, ոչ մի մա, ոչ մեկին։ Ես, տեսեք, հիմա ես իմ մեջ որոշում եմ կայացրել, շատերն ինձ ասում են կալանքից հետո ոչինչ չի մասնակցել, բայց ես կալանքից հետո բազմաթիվ հետո նաև ձեզ էլ ինտերվյու ունեմ տված, երբ որ Երևանում բողոքի ակցիաներ կային։ Դրանից հետո ես իմ մեջ որոշում եմ կայացրել և իմ ընկերներին էլ եմ տեղյակ պահել, մեր բոլորին էլ եմ տեղյակ պահել, այնպես չի, որ իմ որոշումի մեջ եղել, որ ինձ համար սա փակված էջ է, ես իմ անձնական շահը, շահից վերա մեր համայնքային շահերը, երկրի շահը, և ես կնում եմ աշխատում իմ գործերով։ Ու այս ընթացքում հանգիստ աշխատել ենք, որևիցե խոչընդոտ
չի եղել, դաժ հիմա կալանք են տվել, նորից եմ ուղղ ասում, ես երկու տարվա մեջ որևից է խոչնդոտ չի եղել, պետության կողմից կամ անհատների կամ որևից է խնդիր չի եղել, նորմալ բնականոն նունով աշխատել ենք, հիմա կփորձենք աշխատենք։ Ես բավարշե առասարակ չգիտեմ ոնց ասեմ, որ միտքս ճիշտ հնչի։ Ինձ համար այն տղամարդիկ, ովքեր որևից է իրականությունից խուսափում են, նրանք արմեններ չեն, նրանք բարոյական իրավունք էլ չունեն տղամարդ կոչելու։ Մենք հայ ենք, արիական ազգ ենք, մենք ժամանակներ առաջ հայ ազգի հզոր լինելուց, անկոտրում լինելուց, նույնիսկ ժամանակի ամենադաժան մարդիկ են խոսում, Ուլիոս Կեսարն էր բնութագիր տալիս արմեններին, ինչպիսին ուժեղ ազգ ենք մենք։ Ցավում եմ, որ 451 թվականից հետո պատմական ինչ առաջին ստերը չանցնենք պատմությանը, չեմ ուզում դրան անդրադառնանք, սկսվել է հետևակ